Վերջապես, բարի երեկո։ Հիմա փորձեմ կիսվել, այսով եմ զանգում։ Նա իջև է կարևոր չի, ես հիմա կիսվեմ։ Միանան մեր աղջիկները, մի փոքր կսպասենք, մի 2 րոպե ընդամենը։ Ասեմ բոլոր միացողների համար, որ Արծաթյա զարդերի խաղարկությունն ենք անցկացնելու 7-րդ կատալոգի արդյունքներն ենք այսօր ամփոփելու։ Ասեմ, որ միաժամանակ եւ Facebook-ում ենք եւ Instagram-ում։ Instagram-ում մի քիչ կամերաս հարմար դրած չի, բայց ոչինչ մի կերպ եմ տեղավորել։ Չէ, հիմա չէ։ Արփենիկ անհամբեր սպասում է, որ ինձ օգնի։ Բայց ես կասեմ երբ, Արփենիկ ջան, հա? Սպասի, ես կասեմ։ Երեխեք ջան, եթե միացել եք, տեսնում եմ, որ միացել եք, խնդրում եմ չաթերում էլ կիսվեք, որ չաթերից էլ միանան աղջիկները։ Մինչև կմիանան աղջիկները, մի քիչ զրուցենք, ոնցեք, ինչպես է տրամադրությունը։ Մասնակցում եք այսօրվա խաղարկությանը, թե այսօր ուղղակի հետևողի դերում եք։ Էլի պատասխանեք, տեսնեմ։ Աղջիկներ ինձ գրում են ոնց միանան, ես հիմա ձեզ ոնց պատասխանեմ։ Հիմա չաթերում կտեղադրին, ամեն ինչ արդեն պարզ կլինի։ Երեխեք ջան, ոնց որ առաջին անգամ եք միանում։ Ողջույն նոր միացողներին, ոչ մեկ չի ուզում հետս խոսել, զրուցել, ովքեր են մասնակիցներ, կան մասնակիցներ արդեն միացած, ովքեր մասնակցում են, ու իրենց անունը այս չվախենակ, ես էլի իմ անմխիտար տուկն եմ մեյդան հանել։ Չկան մասնակիցներ, չեք սպասում, կան անհետաքրքիր է։ Սպասենք միգուցե դուք ուղղակի հետևողներ եք, հիմա մասնակիցները կմիանան, ասեմ, որ քիչ չեն մասնակիցները, իդեպ 40-ից ավել են մասնակիցները, այնպես որ հաստատ սպասողներ ունենք։ Տեսնում եմ միանում է քիչ-քիչ։ Չպատասխանեցիք ոնց է տրամադրությունը, ոնց հասկացա դեռ մասնակիցներից չի միացել, քանի որ ես խնդրեցի արձագանքել, առանձնապես չարձագանքեցիք, դա նշանակում է, որ կամ չեք ուզում շփվել ինձ հետ, կամ էլ մասնակից չեք, ճիշտ եմ։ Մենք իդեպ երկու տեղով ենք եթերում, Instagram և Facebook, ավելի շուտ Instagram և Facebook, այնպես որ եթե ժամանակ առ ժամանակ հայացքս փախնի, մեկ-մեկ էլ Instagram-ի ժողովրդին նայեմ, որ չնեղանան, շատ չնեղվեք, իմացեք, որ երկու հեռախոսով եմ աշխատում, ճիշտ Instagram-ի կամերաս մի քիչ լավ չի, բայց ոչինչ, ես թվում է կդիմանաք, ինչ որ ձեզ պետք է կտեսնեք կհետևեք, կարևորը դա է։ Ահա։ Դե ինչ, տեսնում եմ ավելացակ, հապա մի գրեք տեսնեմ կան մասնակիցներ, ովքեր սպասում են ու ովքեր տրամադրված են այսօր շահելու։ Կան այդպիսիք, հապա գրեք տեսնեմ։ Հիշեցնեմ, ովքեր են մասնակցում մեր այս խաղարկությանը, մինչև երեխեքը կհավաքվեն։ Խաղարկությանը մասնակցում են Faberlic-ի իմ թիմում գրանցված բոլոր խորհրդատուները, ովքեր մեր կատալոգային ժամանակահատվածում կատարում են 15 միավոր եւ ավելի պատվերներ, հա։
Իսկ ինչ կարելի գնել Faberlic-ից, եթե երբևէ թերթել եք Faberlic-ի այսպիսի կատալոգ, ապա տեսել եք, որ ընկերությունը առաջարկում է ամեն ինչ, նույնատիպ ապրանքներ դուք գնում եք խանութներից, մեր ընկերությունը ձեզ առաջարկում է գնումների այլընտրանքային տարբերակ, on-line եղանակով, ձեր սովորական առօրյա գնումները կատարել անմիջապես արտադրողից, ստանալ նվերներ, ակցիաներին մասնակցել սպառավաճառքների եւ այսպիսի հաճելի խաղարկության։ Ակցիաները շատ են, բոլորին այսօր չեմ անդրադառնա, բայց միգուցե կան մեզ հետևող մարդիկ, ովքեր չգիտեն, հա, թե ինչ է առաջարկում մեր ընկերությունը գնումների համար, հա, սովորական գնումների։ Եթե չեք թերթել, մի երկու բառով ներկայացնեմ ինչ է առաջարկում մեր ընկերությունը։ Մեր ընկերությունը արդեն ասեցի, որ ինքը արտադրող է, թե չասեցի, երևի չասեցի, արտադրող ընկերություն է, ով ձեզ առաջարկում է անվտանգ տնտեսական միջոցներ, մեր ամբողջ տեսականին հիպոալերգեն է, այսինքն կարող եք վստահ օգտագործել։ Ընկերությունը համագործակցում է աշխարհի լավագույն լաբորատորիաների հետ եւ ունենք շատ բարձրակարգ տեսականի մաշկի խնամքի միջոցներ, դեկորատիվ կոսմետիկա, անվտանգ մանկական ամբողջ շարք 0+ եւ իհարկե մեր անփոխարինելի Dom Faberlic շարքը, որին վստահ եմ շատերը թեկուզ եւ 1-2 ապրանքի հաստատ ծանոթ եք։ Ընկերությունը առաջարկում է ձեր սովորական գնումները տեղափոխել ընկերության on-line հարթակ, ստանալ 20%, 20-ից 26% զեղչ եւ բոլոր նրանց համար, ովքեր առաջին անգամ կմիանան եւ գնումներ կկատարեն, ընկերությունը շատ ճոխ նվեր է նախապատրաստել։ Ընդհանրապես այստեղ էլ ցույց տամ տեսեք, դա ընկերության շնորհակալությունն է, հա, որ դուք նախընտրում եք օգտվել իր արտադրանքից։ Առաջին գնման համար նախ անհրաժեշտ է բնականաբար ունենալ անձնական էջ, որի համար կարող եք դիմել եւ ինձ եւ այն մարդուն, ով որ ձեզ միգուցե հրավիրել է այս եթերին։ Ունենում եք անձնական էջ եւ կատարում եք մինչեւ հունիսի 13-ը ներառյալ կատարում եք պատվերներ, կատալոգի գներով մոտ 15000 է գալիս, կզեղչվի դա 20% եւ դուք կվճարեք ընդամենը 12590 դրամ, բայց հաջորդ կատալոգի ձեր գնումների հետ դուք կստանաք այս 4 կտոր նվերները։ Սա էկոպայուսակ է, շատ գեղեցիկ, այսպես լավ չի երևում երևի, բայց շատ լավ անուշիկ պայուսակ է, որը ես էլ եմ ձեռք բերելու, քանի որ ամռանը շատ հարմար կլինի բռնելու համար, էկոպայուսակ, որի արժեքը կատալոգում մոտ 5000 դրամ է, արևապաշտպան միջոցն է, շատ արդիական, հա, 20 SPF կաթիկն է կարծեմ թե եւ 30 SPF դեմքի համար նախատեսած արևապաշտպան միջոց է եւ իհարկե այս, եթե չեմ սխալվում, թարչաներկ է, թե չէ, սևաներկ, որը ջրակայուն է։ Այսինքն այս 4 կտոր ապրանքները, եթե ընդհանուր հաշվենք իրենց արժողությունը, ես հիմա մոտավոր կասեմ 5 մոտ համարյա ձեր կատարած գնումներին համարժեք նվեր եք ստանալու, այսինքն վճարում եք 12000 մի քանի հա կոպեկներով 12590 դրամ եւ արդեն հաջորդ կատալոգի ձեր մինիմալ պատվերի հետ ստանում եք այս 4 կտոր նվերը, որը հավասարազոր է ձեր կատարած պատվերին, հա, այսինքն ձեր վճարած գումարը, ոնց որ այսպես ասեմ, ձեզ հետ է գալիս նվերի տեսքով։ Շատ պետքական եւ արդիական նվերներ ամռան համար, ու բացի այդ նաեւ էլ իհարկե ունենք ընթացիկ ակցիաներ, դրանց չեմ անդրադառնա հիմա, եթե կհետաքրքրի արդեն դրանց մասին առանձին կխոսենք, նաեւ ունենում եք հնարավորություն, եթե կատարում եք 15 միավոր եւ ավելի պատվերներ, իսկ 15 միավորի պատվերը մոտարապես գալիս է 12-ից 15000 դրամի պատվերներ, հա, ձեր առօրյա սովորական գնումները, նույն բաները դուք առնում եք, հա, խանութներից ձեր տնտեսական միջոցները, ձեր հիգիենայի պարագաները, մեր ընկերությունն նաև ունի շատ որակյալ շոր, կոշիկ, մի խոսքով, ամեն ինչ 8000 անուն տեսականի, շատ մեծ ընտրություն, անվտանգ եւ հիպոալերգեն տեսականի, որ դուք կարող եք ընտրել մեր ընկերության on-line խանութից։ Ովքեր կուզենան օգտվել, կարող են դիմել ինձ անձնական նամակով, մեծ սիրով կօգնեմ դառնալ ընկերության հաճախորդ եւ օգտվել լիքը առավելություններից։ Բացի այդ ասեմ, որ պատվերները ձևակերպում եք on-line,
Եվ կա նաև տուն առաքում ծառայություն, այսինքն դրա համար նույնիսկ կարող եք տանից էլ դուրս չգալ, կարող եք ձեր ապրանքը ստանալ ձեզ հարմար հասցեում։ Սա նրանց համար, ովքեր որ կապ չունեն Faberlic-ի հետ եւ միգուցե միացել էին իմ եթերին, թե ինչպես միանալ, ինչպես կատարել խելացի ու շահավետ գնումներ եւ մասնակցել նաեւ արտադրյալ զարդերի խաղարկության, որը մենք այսօր անցկացնելու ենք։ Մասնակիցների թիվը մեր այս կատալոգի համար 43-ն է կարծեմ, եթե չեմ սխալվում, 43 մասնակից ունենք, 43 խելացի կին, ովքեր նախընտրում են իրենց գնումները կատարել մեր ընկերության on-line խանութից։ Իհարկե մեր խելացի կինները ավելի շատ են, բայց մեր մասնակիցները կատարել են մի փոքր ավելի շատ գնումներ, քան մնացածը, այնպես որ դուք էլ փորձեք մի փոքր ավելացնել ձեր գնումների քանակը, որպեսզի մասնակցեք այս խաղարկությանը։ 43 մասնակից դա նշանակում է, որ կունենանք 4 զարդի խաղարկություն, 4-ից 2-ը կլինի անվանական զարդ, որը իդեպ կպատրաստվի ձեր ցանկությամբ, հա, ձեր ցանկացած անունով, դիզայնով, լեզվով եւ այլն, դա արդեն շահողի այդ անձամբ կքննարկենք, եւ 2 զարդ։ Եվ այսօր ոնց որ թե հավաքվել եք ու շփվող չեք ուզում շփվել ինձ հետ, ոչ մեկ ինձ այդպես էլ չգրեց, արդյոք միացել են եթերին այն մարդիկ, ովքեր մասնակցում են խաղարկության եւ իրենց անունները կա այս տոպիկի մեջ։ Կան այդպիսիք։ Արձագանքեք տեսնեմ, սպասում եք։ Դե Արփենիկ անհամբեր սպասում եմ, որպեսզի ինձ օգնի։ Չէ, Արփենիկ։ Բայց քանի չեք խոսում, ես խաղարկությունը չեմ սկսելու։ Չեք ուզում շփվել։ Այսօր հավես չունեք, տրամադրված չեք, եղանակը չի տրամադրում զրուցելուն։ Չկա ոչ մեկ, ով մասնակցում է խաղարկության։ 40 մասնակից ունեն, 40-ից միթե մեկը չի միացել, ոչ մեկին հետաքրքիր չի, ինքը կշահի, չի շահի։ Շատ հետաքրքիր է։ Մի քիչ էլ սպասեմ, միգուցե գրում եք, հույսս չեմ կորցնում, էլի։ Instagram-ի ժողովուրդին շատ անհարմար ռակուրսից է նայում, բայց ոչինչ կդիմանա, կարծում եմ։ Եվ ձեզանից շատերը նաև ունեն նվերներ իրենց էջին, հուսամ տեղեկացված եք, գիտեք, որ ունեք վերադարձի նվերներ, ովքեր ապրում են Հայաստանում, ունեն նվեր իրենց էջին օծանելիք 50 միլ տարողությամբ, Bouquet de Nuit օծանելիքը, որը կարող են ստանալ ընդամենը 10 դրամով հենց անմիջապես իրենց պատվերի հետ։ Դրա համար հարկավոր է ձևակերպել պատվեր 11240 դրամի ուղիղ կատալոգի գներով, որից բնականաբար կունենաք նաև զեղչ, եւ պրոմո դաշտում կարող եք ավելացնել ձեր նվերը, ավելացնել ձեր պատվերին եւ ստանալ։ Իսկ նրանք, ովքեր ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, կստանան Story Damour շարքի, տեսնեմ այստեղ կա նկարը, թե չէ։ Իդեպ այն օծանելիքը, որ ընկերությունն առաջարկում է, արժեքը կատալոգում 7200 դրամ է, իսկ Ռուսաստանի մեր գործընկերուհիները, մեր օգտվողները կստանան նվեր Story Damour շարքի, չեմ գտնում կատալոգում, Story Damour շարքի, Logan-ի գելը եւ ինտիմ գելը, երկու կտորը անմիջապես կավելանա պատվերին։ Ճիշտ ասած չգիտեմ ռուսականով ինչքան է, եթե կա աղջիկներ այստեղ, ովքեր տեղյակ են, թե ռուսականով ինչքան է պետք պատվեր անել, որպեսզի տվյալ վերադարձի նվերը ստանան, կխնդրեմ գրեք մեկնաբանություններում։ Իմ չխոսկաններ համառորեն չեք ուզում խոսել։ Մինչև սկսել երեխեք, գիտեք, ես ճիշտ ասած կատալոգ էի վերցրել, բայց մոռացա մեկին տվեցի, նոր կատալոգ ունենք, գիտեք, 9-րդ կատալոգ, ովքեր որ չեն պատվիրել, պատվիրեք եւ անպայման ունեցեք թղթե տարբերակը։ Ես ընդամենը մի երկու էջ թերթեցի ու վերջում մի հատ շատ լավ բան տեսա, որը վստահ եմ, որին դուք էլ սպասում եք։ Ես տեսա, իհարկե չգիտեմ, լրիվ նույն
մոդելն է լինելու թե չէ, այնտեղ չափերը չհասցրեցին էլ, քանի որ մեքենայի մեջ շատ արագ թերթեցի, բայց հաջորդ կատալոգում կունենանք այսպիսի դրամապանակ պայուսակներ, տեսքից ամբողջական լրիվ ինքներ, ինձ թվում է երևի նույն մոդելն է վերաթողարկված տարբերակով, սա ես առել եմ ուղիղ 1 տարի առաջ, քանի որ գիտեմ մեր աքսեսուարները ինչքան արագ են սպառվում, ես ամեն դեպքում իրանց ձեռք բերեցի, բայց միանգամից քանի որ երկուսն ունեի, սա մնաց պահեստային, բայց նախատեսում եմ իրան մոտ ժամանակներս արդեն հանել օգտագործելու, ասեմ որ շատ որակյալ են մեր աքսեսուարները եւ նման ապրանքները շատ արագ են սպառվում, սա այսպես որտեղից է կպնում, այստեղ տեղում է, այստեղից կպնում է, բավականին մեծ է, կարող եք որպես ուղղակի այսպես պայուսակ օգտագործել, ամբողջական հեռախոս, նույնիսկ կարող եմ ասել, որ մի քանի հեռախոս կտեղավորվի մեջը, այդքան տարողունակ է։ Խոսքով 3 գույնով ես տեսա կատալոգի վերջում, ովքեր չեն նայել, ուշադրություն չեն դարձել, նայեք, սա սպասվում է, միգուցե չափերը տարբերվի, խնդրեմ այնտեղ չափերը նայեք, բայց որ տեսքով լրիվ 100% նույնն է, դա հաստատ։ Լավ, երևի շատ էլ չսպասենք և սկսենք մեր խաղարկությունը։ Հիշեցնեմ, որ 7-րդ կատալոգի տվյալներն են ամփոփում, մասնակիցների թիվը 43-ներ, ուղիղ 43-ը, որոնց անունները արդեն այստեղ կտրտված են, այս անգամ ինձ օգնել է Սրբուհին եւ ավելի կոկիկ ու գեղեցիկ թղթեր ենք ստացել, հիմա կբացեմ կտեսնեք ինչքան ամեն ինչ պրոֆեսիոնալ ու գեղեցիկ է արված, սրանից հետո այդ գործը ես կվստահեմ միայն Սրբուհուն, քանի որ իմ մոտ ուղղակի ահավոր է ստացվում, հա, այդ պահը եւ գրել եւ ուղիղ կտրելու հարցում էլ ինձ օգնել է ամուսինս, այնպես որ այսօր օգնականները շատ են։ Արփենիկ, գալիս ես։ Գնեմ այդ պապային կանչի, դուրս ծեծում են։ Գնա պապային կանչի արի, հա, պապային կանչի արի։ Ասա դուրս ծեծում են պապային։ Այս պապան այնտեղ չի լսում։ Եկա պապան։ Հա։ Դեսա բարեցես։ Չբարձր ասա, որ լսում։ Արփենիկ իմ եթերներին ինձանից ավելի շատ է սպասում, ու այսօր ինքը ինձ օգնելու է, թե, օգնելու ես ինձ, բայց չես երև նկադրում, մի քիչ ես կողմարի, տեսակ լավ չի երևում, ոչ ես այն դմբլոշ կան։ Այսօր Արփենիկ իր թեթև ձեռքով կհանի եւ կորոշի թե ովքեր են շահելու մեր շահողները այսօրվա։ Հիշեցնեմ, որ 4 շահող ենք ունենալու, 2 անվանական զարդ եւ 2 զարդ արծաթյա զարդ։ Արփենիկ ինչ որ բաներ ալի նախապատրաստել, ովքեր իմ նախորդ եթերը տեսել են, գիտեն Արփենիկ ինչ էր անում, հիմա մի քանի բաներ նախապատրաստել է, որ ինձ հետ հավասար ներկայացնի, բայց կանխենք այդ պահը, թողնենք մի փոքր կմեծանաս արդեն մամայի հետ հավասար մի հրաձեռք մտուր։ Եթերները կվարես։ Հիմա ուշադրություն, հանում ենք առաջին անունը, կունենանք 4 շահողներ, առաջին ում անունը, որ հիմա կհանենք, կշահի անվանական զարդ, արդեն իր ցանկությամբ։ Եվ հիմա Արփենիկ կխառնի, լավ խառնի։ Չէ, ես չեղավ գցի, չեղավ, երկու հատ մի անգամից անեց գցի, այսօր ինչի, լավ խառնի, մի հատիկ հանի արևս, մի հատիկ, դե բացի, կարող ես կարդալ, ես կարող, տեսեք ինչ ակուրատնի է, ով կկարողանա կարդալ, ով մեր առաջին շահողը, ով շահում է անվանական զարդ, այստեղ էլ ցույց տամ, հայլայն է, բայց դժվար չի կարդալը, նախորդ անգամ շատ լավ կարդացիք, ով տեսավ, մի քիչ էլ ձեր համբերությունը, ելով տեսավ առաջինը հապա գրեք տեսնեմ, այստեղ էլ ցույց տամ, իմացաք, այստեղ է շահողը, թե չէ, նա մամային ջուր բեր, հա, կամպիտուրի մացի, բայց դենեցած է, գնեմ այդ մամային ջուր բեր,
Այսօր ինչ անհավես եք ժողովուրդ։ Ոչ խոսում եք, ոչ գրում եք, ոչ մասնակցում եք։ Ես նեղացա ձեզանից։ Տեսեք ով է շահել։ Լավ, ես կասեմ ով է շահել։ Շահել է Գզողլյան Սվետլանան։ Սվետլանա շահել է անվանական զարդ, Սվետլանա ջան շնորհավորում եմ, իդեպ Սվետլանան նախորդ կատալոգին կատարել էր 50 միավորի պատվեր, այսինքն մեր ընկերության օնլայն խանութի հավատարիմ հաճախորդ է ու կարելի ասել 100%-անոց հաճախորդ, ով եւ շահավետ գնումների անում, նրանց համար ովքեր չգիտեն, ասեմ, որ 26%-ը դա արդեն 50 բալը, 50 միավորի պատվերը արդեն 26%-ից է օգտվում, հա 20-ի փոխարեն, որ կերիչացրում։ Ահա, շահեց Գզողլյան Սվետլանան, շնորհավորում ենք Սվետա ջան։ Սվետան իդեպ արտաշատից է, շատ լավ է, այսինքն տեղում կհանձնենք եւ ինձ իրաց հանձնման արարողությունը իհարկե կունենաք փոքրիկ վիդեոյի տեսքով, եթե իհարկե Սվետլանան համաձայնի, հա։ Մենք հուսանք, որ ինքը կհամաձայնի։ Դա մեր առաջին շահողը։ Հիմա Չէ, մի հատ լավ խառնի, ինքան անհետաքրքիր է հանում ես արփենիկը, ձեռը գցում ու հանեց, ցույց տուր։ Եվ հաջորդ շահողը մեզ մոտ շահում է զարդ արծաթյա, տեսնում կարող եք կարդալով է շահում։ Ով տեսավ, այստեղ էլ ցույց տամ, այստեղ թեև քիչ են մեր հեռուստադիտողները, բայց կան։ Գուշակեցիք ով է։ Չեմ կարծում, որ այստեղ է։ Կրիստինան գուշակեց, բայց Սոֆյան չեմ կարծում այստեղ է, աչքովս չընկավ։ Եվ Սոֆյան, այս անգամ արտաշատցիների օրն է։ Վարդանյան Սոֆյան շահում է, Վարդանյան Սոֆիա, հա գուշակեցիք, լավ էլ տեսնում եք։ Այ լավ է, արդեն դուրս եկած սկսեցիք արդեն մասնակցել։ Տաքացաք, հա, հանդիպման կեսին։ Շահում է Վարդանյան Սոֆիան, Սոֆիա չէ, Վարդանյան Սոֆիան շահում է, հա, Սոֆիան Facebook-ում չկա, ճիշտ որ, հա, դե ինքը մեզ կհետևել մեզ։ Սոֆիան արտաշատից է, եւս կստանա մեր մոտից արտաշատից, չգիտեմ թույլ կտա արդյոք որ նկարենք թե չէ, բայց կփորձենք համոզել։ Իդեպ Սոֆյանն առաջին անգամ չի շահում, ինքը մեր հին օգտվողներից է, հավատարիմ հին եւ հավատարիմ օգտվողներից, ով եւս մեկ անգամ կարծեմ շահել է։ Եթե չեմ սխալվում, եւս մեկ շահում ունեցել է։ Սա նրա երկրորդ շահումն է արդեն։ Շնորհավորում ենք Վարդանյան Սոֆիային, Սոֆյան շահեց զարդ, ուղղակի արծաթյա զարդ, որը կհանձնենք հենց մեզ մոտ արտաշատի գրասենյակում, շնորհավոր։ Մի րոպե։ Սերխանես ինչ շտապում է։ Մի հատ լավ խառնի, կյանքը սպակից սիրուն հանի։ Եվ երրորդ շահողը, որը շատ անհետաքրքիր է այս պահը անցկացնում արփենիկին, ինձանից շտապում է, ինձանից վռազ է, հա, հայերեն ասած։ Մեր երրորդ շահողը, հələ կարդացեք տեսնեմ, այսօր արտաշատցիների օրն է, ճիշտ որ ոտքով մի կպես սեղանի շարժում ես էկրանը, մանա հեռախոսը։ Տեսնեմ այս անգամ ով է շնորհավոր է գուշակում, թե մենք շնորհավորելու, ով է շահել անվանական զարդ, հապա, ձեզ տեսնեմ։ Մատինյան Սեդա, ճիշտ է, Մարինան միանգամից է գուշակում, իր աղջիկներն են, Սեդան է շահում Մատինյան Սեդան, չգիտեմ, այստեղ է թե չէ, այո, Ստեփանավանից է հիշում եմ այս Սեդային, Սեդան էլ վաղուց է մեզ հետ աշխատում, հավատարիմ հաճախորդ ընկերության օնլայն խանութի եւ նաեւ բիզնես գործընկեր։ Շնորհավորում ենք Սեդային։ Սեդան շահում է անվանական զարդ։ Եվս մեկ անգամ նայեք։ Զգում եք, չէ՞, թղթերից ինչքան լավ են, ինչքան ակուրատնի է գրված, ինչքան սիրուն է կտրված։ Իդեպ ասեմ, հավաքելու համար շնորհակալություն Սրփուհուն, իսկ կտրելու համար մեր Լևոնին ամուսինիս է օգնել կտրատել, թե չէ միշտ խայտարակ ծուռումուռ եմ կտրատում, քանի որ մի խոսքով իմը չի։ Շնորհավորում եմ։ Եվ ինչ ուզում բացին է։ Ինչ ուզում։ Մնաց մեկ շահող,
մեկ հաղթող մի անուն կհանենք եւ վերջ։ Արփենիկը լարված սպասում է, չի երևում կադրում, մի տեսակ չենք տեղավորում, հələ հետ նստի։ Օբա, թող տեսնեն ինձ սիրուն ես։ Կեժուկես։ Ահա, եւ հիմա վերջին անունը կհանենք, ով կշահի արտադրյալ զարդ։ Հիմա լավ խառնում ես արփենիկ, սիրուն խառնում ես, տակից հանում ես։ Շատ դանդաղ, մի քիչ դանդաղ։ Մի հատիկ։ Դե բացի տուր մամային։ Տեսնում եք, չեք տեսնում։ Ցույց տա։ Օ, տեսեք ով է հիմա էլի տեսնեմ ով առաջինը կարդում։ Ով ամենաուշադիրը։ Եվ ով շահում էր արտադրյալ զարդը։ Հապա, դու ես ուզում։ Չի ստացվում։ Ստացվում է։ Ապրես, հեյ Մինե ջան, տեսնում ես, իրանք իրանց գործընկերներին, աղջիկները իրանց գործընկերների անունները անմիջապես ֆիքսում են։ Շուշաննա, ճիշտ եմ։ Միրզոյանը չի, Միրզոյան չի, Միրաքյան Շուշանիկն է շահում, Միրաքյան Շուշանիկը չգիտեմ միացել է թե չէ, այստեղ է Շուշան։ Շահումից ոչ մեկ այստեղ չէ, չէ։ Շնորհավորում եմ Շուշանին, Շուշանը շահեց զարդ, արտադրյալ զարդ, Շուշանը արտաշատից չի, բայց հարակից տարածքից Արարատի մարզից է։ Փոստի միջոցով կուղարկենք, Շուշան շնորհավորում եմ։ Շուշանը մեզ վերջերս է միացել ու շատ հեռանկարային գործընկերուհի է եւ հավատարիմ հաճախորդ մեր ընկերության on-line խանութի Միրաքյան Շուշանիկ, մեր 4-րդ շահողը։ Բայց շատ հետաքրքիր է, որ շահողներից ոչ մեկ չէր հետևում մեզ։ Շատ հետաքրքիր է։ Երևի չեն հավատում, որ կշահեն։ Հա։ Եվ մենք հիմա եթերն էլ կտեղադրենք, ավելի ճիշտ կլինի Հերմինե ջան, որ եթերն իրան ուղարկես, ինքը եթերը նայի միանգամից, որ անակնկալը ստացվի, քան այսպես ուղակի ասես։ Մենք նրանց ովքեր որ չեն հետևում, տեսեք Մարինեն ասում է, որ չտանք։ Նվերները շահումները չտանք նրանց, ովքեր որ եթերը չեն նայում, չէ, արդար կլինի, չեք հետևում, չի հետաքրքրում ձեզ, արդյոք կշահեք, մասնակցում եք, չէ, որ ձեզանից շատերը գիտեն, որ ահա, այդպիսի օրենք կհանենք, ով եթերը չնայեց, սրանց տուն նվերը չի ստանալու։ Այսինքն ձայնագրությամբ նայածը, այսպես ասենք, հաշիվ չի լինի։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ աղջիկներ ջան, շատ ուրախ եմ բոլորիդ համար։ Հեսա նորից կհիշեցնեմ ովքեր են շահել։ Շատ ապրեք, բայց ուզում եմ մի հատ կարևոր բան ասել, երբ որ ես հաշվետվություններով հանում էի անունները մասնակիցների, ես շատ անուններ տեսա, ովքեր արել են բավականաչափ պատվերներ, բայց շատ քիչ էր պակասում, մի բալ, 2 բալ, նույնիսկ կար դեպքեր, որ կես բալ, բայց դե օրենքը օրենք է, հա, 15 բալ եւ վերջ, այսինքն այնպես չի, որ կարող ենք զիջել այն մարդուն, ով որ կես բալ պակաս է արել։ Խնդրում եմ եղեք ուշադիր, դա նշանակում է, որ կամ նաստավնիկը ըստ արժանվույն չի տեղեկացրել, հա, իր խորհրդատուին, որ կա այսպիսի հնարավորություն, որ կարող եք մասնակցել արտադրյալ զարդերի խաղարկության, հաստատ ես վստահ եմ, որ իմանալով սրա մասին, իրանք կլրացնեին այդ, ոյ, ոտքերը տաստղեք։ Լույսը սանջատեց մի րոպե։ Վստահ եմ, որ կմասնակցեին, բայց այս փոքրիկ, ասենք, բալերի պակասի պատճառով իրանք ուղղակի այս խաղարկության ցանկում չեն հայտնվում, իրանք բավականին շատ են այդպիսի մարդիկ, դրա համար հարկ եմ համարում այդ մասին եւս մեկ անգամ ասել, որպեսզի լինեք դուք որպես նաստավնիկներ ուշադիր եւ նրանք ովքեր որ նայում են, ովքեր որ օգտվողներ են, մենք այդքան գրում ենք չաթերում, հա, երևի շաբաթվա մեջ գոնե մի քանի անգամ ես եմ գրում, որ կա այդպիսի խաղարկություն ու այնքան եմ զարմանում, երբ որ մարդիկ մեկ էլ այս վերջումով էր մի աղջիկ, մեր աղջիկներից ով է չեմ հիշում, Կարինան էր կարծես, այնքան զարմացավ, ասեց, այս արտադրյալ զարդերի խաղարկությունն էս ինչ է, ոնց դրան մասնակցենք, այսինքն մենք չաթերում գրում ենք, երևի մեր համար են գրում, հա,
Դրա համար ասում ենք երեխեք ջան, չաթում լինելը պարտադիր է, չաթին հետևելը պարտադիր է, որպեսզի իմանանք բոլոր նորությունները, բոլոր գործող ակցիաները, հա, որպեսզի մենք մեկ-մեկ ստիպված չլինենք ձեզ զանգել ու դրա մասին տեղեկացնել ու ոչ մեկ էլ դրանով չի զբաղվում, հա, որ ձեզ հաթաթ-զանգից ուշացնի, թե չաթում ինչ նորություններ են տեղադրվում։ Ձեզ շնորհակալություն, ապրեք, որ մասնակցում եք, բայց հետայսու եղեք շատ ուշադիր, հա, եղեք ուշադիր եւ դուք մասնակիցներ եւ դուք որպես նաստավնիկներ, որպեսզի բալերը համապատասխան լինեն, հա, որտեվ ես շատ ափսոսեցի, որ լիքը մարդիկ ուղղակի չմասնակցեցին այդ մի քանի բալի, շատ դեպքերում մի քանի չէ, հա, մի քանին միգուցե եւ ինչ որ խնդիր ա եղել չեն հասցրել անել, բայց ասենք 1 բալ կամ կես բալը դա ուղղակի էսի ինձ թվում է որ իմանային հաստատ կանեին էլի։ Այնպես որ եղեք ուշադիր։ Եվս մեկ անգամ շնորհավորենք բոլոր մասնակիցներին եւ հիշեցնենք թե ովքեր շահեցին։ Շահեց Միրաքյան Շուշանիկը, Արծաթյազարդ, շնորհավորենք, շնորհավոր, շահեց Գզողլյան Սվետլանան, անվանական զարդ, մեր երրորդ շահող, այստեղ իհարկե հերթականությունը խախտեց, բայց ոչինչ, Վարդանյան Սոֆիան, ինչ շահեց Սոֆիան, ինձ որ կհիշացնի, Սոֆիան զարդ շահեց ոնց որ, հա, զարդ շահեց, Վարդանյան Սոֆիան զարդ շահեց և Մատինյան Սեդան շահեց անվանական զարդ։ Կապվեք ինձ հետ, հենց կտեսնեք եթերը, որպեսզի մենք քննարկենք ձեր նվերները, թե ինչ եք ուզում, ինչ անունով, ինչ լեզվով եւ այլն, բոլոր մանրամասները միասին քննարկենք, անպայման կապվեք ինձ հետ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն բոլոր մասնակիցներին եւ մի տխրեք հաջորդ անգամ միգուցե ձեր անունը դուրս գա, ասեմ նրանք ովքեր որ մշտապես մասնակցում են, նույնիսկ ունենք դեպքեր, երբ մարդիկ մի քանի անգամ են շահել, հա, նույնիսկ 3-4 անգամ մի մարդ շահել է, մեր Վարսենիկը 4 թե 5 անգամ ինքը շահել է, որտեղ ինքը մշտական մասնակից է։ Այս տարի դեռ որ բախտը չի բերել, բայց վստահ եմ, որ հաստատ կբերի, քանի որ ինքը մշտապես օգտվում է, մշտապես շատ լավ հետաքրքիր հարուստ պատվերներ է անում ու միշտ ինքը կա այս ցանկում, ինքը բնականաբար 15 բալից ավելի շատ է անում եւ մշտական մասնակիցն է մեր խաղարկության։ Բոլոր նրանց իմ խորհրդատուներին, հա, ովքեր որ ինձ հետևում են, հիշեցնեմ, որ ժամանակ շատ քիչ է մնացել կատալոգի ավարտին, ավարտեք բոլոր կիսատ գործերը եւ բոլոր նրանք, ովքեր որ կուզենան ստանալ այս նվերների հավաքածուն, այս ակցիան գործելու է մինչև հունիսի 13-ը ներառյալ, այսինքն հարկավոր է մինչև այդ ժամանակահատվածը կատարել նշված պայմանները, այսինքն ունենալ էջ, որի համար կարող եք դիմել ինձ կամ իմ աղջիկներին, եթե ինչ որ մեկի ընկերն եք ու ուղղակի նայում եք իմ եթերը, կարող եք իրենց դիմեք, ունեցեք ձեր էջը եւ վստահ եմ, որ փորձառու են իմ բոլոր աղջիկներն էլ ձեզ կսովորեցնեն, թե ինչպես կարելի է կատարել խելացի եւ շահավետ գնումներ մեր ընկերությունից, ստանալ այսպիսի լավ նվերներ, որի արժողությունը իմ հաշվարկով մոտ երևի մի 9-10 հազար կգա, հա, կատալոգի գներով, որ հաստատ այդքան կլինի, դուք այս ամեն ինչը կարող եք ստանալ ընդամենը 10 դրամով, այն դեպքում, եթե ձեր սովորական գնումները տեղափոխեք մեր ընկերության on-line խանութ եւ օգտվեք բարձրորակ ապրանքատեսականուց եւ իհարկե մասնակցեք այսպիսի հետաքրքիր ակցիաների, ստանաք նվերներ եւ ունեք հնարավորություն նաեւ մասնակցելու մեր արծաթյա զարդերի խաղարկությանը։ Այնպես որ այսքանը եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր միացան, հետևեցին եւ միգուցե եւ ջղայնանամ ու որոշեմ, որ հաջորդ անգամ բոլոր շահողները, ովքեր ներկա չեղան, իրանց նվերները չեն ստանալու, որպեսզի ավելի ուշով մտնեն ու հետևեն։ Շնորհակալություն Աննա ջան։ Իդեպ Աննան էլ էր մասնակցում մեր խաղարկությանը
բայց ոչինչ Աննա ջան, հուսամ չես հուսահատվում, եթե մշտական օգտվող ես, բնականաբար եթե մի անգամ օգտվում եք մեր պրոդուկտից, տեսնում եք եւ հարմարավետությունը օգտվելու, հա, եւ որակը, եւ բնականաբար դա դառնում է շարունակական, այնպես որ հուսամ հաջորդ անգամներին անպայման կշահես։ Նրանք ովքեր որ շահեցին, մի տխրեք, հաջորդ անգամ միգուցե ձեզ բախտը ավելի ժպտա։ Եվս մեկ անգամ այո աղջիկները շնորհավորում եմ բոլոր շահողներին, ես էլ եմ շնորհավորում, մաղթում եմ բոլորիդ հաճելի երեկո, լավ եղեք եւ կատարեք իհարկե խելացի ու շահավետ գնումներ իմ սիրելի Faberlic-ի հետ։ Ցանկացած հարցով նրանք ովքեր որ չկան Faberlic-ում կարող եք գրել ինձ։ Շնորհակալ եմ որ միացաք, հետևեցիք։ Ես տեսնում եմ մեզ ով է միացել մեզ։ Միգուցե ինչ-որ մեկը տեղեկացրել է, ես տեսնում եմ, որ մեզ միացավ Շշանիկը։ Շշանիկ ջան, բարի երեկո, եթե լսում ես ինձ, միգուցե գիտես նորությունը դրա համար ես միացել, միգուցե ուշացումով ես միացել։ Միգուցե ինքը շատ է շտապում, բայց ինքը շատ սրտատրոփ սպասում է այս պահին, երբ որ ես բերում եմ արդեն շտատիվները լույսերը դնում եմ, ինքը ինձանից շատ է լարվում, սկսում է հետս հավասար այդ ամեն ինչը դասավորել ու անհամբեր սպասելու, ինչպես լսում եք, կողքս ամբողջ ընթացքում իհարկե կադրում չի երևում, բայց ներվային խնձոր ա ուտում։ Շուշան ջան, ուշացար, բայց ասենք Շուշանին, թե չասենք, թե գիտի Շուշանը։ Լավ, Շուշան ջան, ուշացար, բայց ոչինչ, եթերը կնայես, ահա, տեսեք, ու կարևոր է, թե ոնց եք տրամադրված բնականաբար, եթե տրամադրված եք, որ շահելու եք, հավատում եք, որ շահելու եք, մենք բազմաթիվ այդպիսի դեպքեր ենք ունեցել, որ մարդիկ վստահ են եղել, անհամբեր սպասել են, հետևել են եւ շահել են։ Իսկ նրանք ովքեր որ անտարբեր են, տեսեք, մենք ունենք 40 մասնակից, իսկ 40 մասնակիցներից ընդհանրապես կարելի է մատերի վրա հաշել, թե քանիսն էին հետևում եթերին։ Բան չեմ ասում, միգուցե մի մասին հարմար չէր ուղղակի, հետո ձայնագրությունը կնայի, բայց ինձ թվում է ավելի հետաքրքիր է, երբ որ միանգամից եթերով ես նայում, քան հետո ձայնագրությունը, հաստատ էմոցիաները նույնը չեն։ Այնպես որ այսքան երեխեք ջան, եւս մեկ անգամ շնորհակալություն, որ միացաք, նայեցիք, հետևեցիք։ Մաղթում եմ հաճելի երեկո, ոմանց էլ բարի գիշեր, ովքեր պատրաստվում են քնել, լավ եղեք եւ իհարկե մասնակցեք մեր այս հաճելի խաղարկությանը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, պատճիկներ եւ բարի գիշեր բոլորիդ։